Հայկական ավանդական արիշտան շատ յուրահատուկ մատուցմամբ։ Առաջնային պատրաստում ենք համապատասխան սոուս։ Կտրատում ենք սունկը ոչ շատ մեծ չափի, մանր կտրատում սոխը, սխտորը և սպանախը բաժանում երկու մասի և բոլորը միասին տապակում։ Եվ իհարկե այս ամենը համադրում ենք Մամա Մադեի արգենտինական անգուսի պորտերհաուսով։ Խոշոր աղով և միքս պղպեղներով պատում ենք, թողնում մի քանի րոպե։ Այդ ընթացքում տապակվեց սունկը, ավելացնում ենք սխտորը, սպանախը, մի փոքր տապակում, ավելացնում համեմունքներ և սերուցք։ Մի քանի րոպե միասին եփում ենք և սոուսը պատրաստ է։ Երկու կողմից տապակում ենք պորտերհաուսը և ուղարկում ջեռոց լավ եփվելու։ Իսկ եփվելու աստիճանը արդեն կարող եք դուք որոշել, ես երկու տարբերակ պատրաստեցի։ Եռացրած ջրի մեջ մի փոքր աղ ենք ավելացնում, արիշտան, այնուհետև խաշում։ Վերջում կարագ ավելացնում։ Պատրաստի արիշտան լցնում ենք մատուցման ափսեի մեջ։ Պատրաստի միսը բաժանում ենք մասերի։ Մենակ տեսեք ինչ հյութեղ և համեղ է ստացվել։ Անկեղծ եմ ասում, համը աննկարագրելի է։ Մեջտեղը դնում ենք միսը և սոուսը ավելացնում։ Կիսում ենք հոլովակով և պատրաստում։ Հայ դեպ Մամա Մադեից կարող եք նաև վերցնել խոզի մատեր, որոնք նույնպես շատ համեղ էին։